ծառի վեգոնց է դարձացել։ Սկորն եկել տարել, հա՞։ Հա՞։ Սկորն եկել տարել, հա՞։ Սկորն, հա, սկորն եկել տարել։ Չես ասել, ոչ քանի օքի։ Քանի ծառ է ռոբոջատ։ Կա էլի։ 3 հատ 4 հատ ծառ է։ Այն մինն է քոքով։ 3 ծառի վրա բարձած է։ Այն մինն է քոքով տապում։ Let's go.